Ազգային ժողովի արգաժան նախագահ, արգելի գործընկերներ, Պարոն Բագրատյան, առաջին, ի գիտություն բոլորին, Հայաստանի Հանրապետության 7-րդ գումարման, պետական և իրավական հարցերի մշտական հանձնաժողովը իրավաբանական վարչություն չէ։ Մեկ, երկրորդ, յուրաքանչյուր գլխադասային հանձնաժողով ազգային ժողովի կողմից ընդունված որոշման հիման վրա ունի իր իրավասության ոլորտը եւ այդ ոլորտի չի շեղում։ Սա է երկրորդ փաստը, խնդրում եմ արձանագրեք։ Երրորդ փաստը, որ ես ուզում եմ, որ դուք արձանագրեք, որ ոչինչ չի խանգարում որևիցե այլ հանձնաժողովին, որը գլխադասային չի այս կամ այն հարցով, կազմակերպել, անցկացնել, հրավիրել նիստ, անցկացնել նիստ եւ տալ եզրակացություն այս կամ այն հարցի վերաբերյալ։ Սա երեք։ Չորրորդ, բովանդակային առումով այն օրենքները, որում փոփոխություններ են կատարվել, վերաբերում են բացառապես պետական և իրավական հարցերի մշտական հանձնաժողովի գործառույթներին։ Խոսքը վերաբերվել է հանրային ծառայության մասին օրենքին 1 և 2-րդ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի մասին օրենքին, սա էլ հաջորդը։ 5-րդ, եթե չեմ սխալվում, կամ հաջորդ դիտարկումը, իհարկե քննարկել ենք, պարոն Բագրատյան, համայնքի ավականու հայտարարման սուբյեկտ լինելու հարցը, բայց գաղափարը այստեղ հետևյալն է. արդյոք համայնքի ավականին դիտարկում է որպես պրոֆեսիոնալ ավականի և գտնվում է այսպես կոչված անհամատեղելիության պահանջի ներքո, այսինքն համայնքի ավականու ներկայացին արգելվում է զբաղվել այլ գործունեությամբ, թե ոչ, եթե չի արգելվում, ապա հանրային ծառայության մասին օրենքի տրամաբանությունը, որը ըստ էության ասում է հետևյալը. մենք քեզ հանրային ծառայող փող ենք տալիս բավարար քանակի և քո վրա պահանջ ենք դնում չզբաղվել այլ գործունեությամբ, կիրառելի չի համայնքի ավականու ներկայացուցիչների նկատմամբ։ Եվ ևս մեկ անգամ, արգելի գործընկերներ, պետք է նշեմ հետևյալը. Հայաստանի Հանրապետության 7-րդ գումարման ազգային ժողովի պետական և իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նիստերը, ինչպես նաև մյուս բոլոր հանձնաժողովների նիստերը, դռնբաց են և ազատ են բոլոր պատգամավորների համար։ Եկեք ներկայացեք ձեր մոտեցումները, մենք միայն ուրախ կլինենք, շնորհակալություն։